Մոտ 3 տասնամյակ ժամանակավոր տնակներում բնակված Վանաձորի այս ընտանիքները 2019-ից 2020 թվականներին վերջապես տեղափոխվեցին բնակարաններ։ Արխիվային այս կադրերում նրանք պատմում են, թե ինչպես են տասնամյակներ շարունակ բնակվել ու գոյատևել մեղմ ասած անմարդկային պայմաններում, չունենալով կենցաղային ու կոմունալ հարմարություններ։ Տարիներ շարունակ նրանց ամեն օրը պայքար էր ցրտի, խոնավության ու անորոշության դեմ։ Հույս ունենք, բայց ոչ էս կարգի էլի, ասենք, որովհետև 30 տարի ապրում ենք լոգիկան, 30 տարի շատ հնարավոր է դառնալ 60 տարի, օրինակ, բայց այդպես է ապրում։ Դոմիկը նեղվածություն էր էլի, քանս չէին կամ դոմիկը տեղավորվենք, մեր պայմանները շատ ծայրահեղ այլ։ Էլ չեն կրի են տնակի ապրող պիտակի կարգավիճակը, որ երեխաները լրվում են դրանից, հիմա իրանց կյանքն էլ կփոխվի, կմտնեն նոր շրջապատ, նոր ընկերներ, չեն զգա իրանց ընկճված, ոնց որ ասենք ընդեղ էինք ապրում, երեխաները շատ նեղվում էին։ Բնակարանները Վանաձորի բազմազավակ 5 ընտանիքի 2019-ից 2020 թվականներին նվիրել էր ազգային բարերար Սամվել Կարապետյանն ու Կարապետյան ընտանիքը։ Սա նրանց հերթական բարեգործական ծրագիրն էր՝ ուղղված սոցիալապես անապահով և բազմազավակ ընտանիքների բնակարանային խնդիրների լուծմանը։ Շատ շնորհակալ եմ իրանց, որ չեն անտեսել իմ ընտանիքը, նկատել են իմ բազմազավակ ընտանիքը, իմ երեխաներին ու մեծ-մեծ օգնություն են արել մեզ համար։ Միշտ երազել ենք, որ այս ձևի տունը լինի, ասես մեծ։ Շատ ուրախ եմ։ Տասնամյակների սպասումից հետո այս ընտանիքների համար վերջապես փակվեց ժամանակավոր տնակների էջը։ Կարապետյանների բարեգործությունը, որոնց մասին երբևիցե չի բարձրաձայնվել, նրանց վերադարձրեց արժանապատիվ ու ապահով կյանքի։